Շնորհակալ եմ շատ։ Ազգային ժողովի մեծարգոն նախագահ, հարգելի պատգամավորներ, կառավարության հարգելի ներկայացուցիչներ, ավարտում ենք 2020 թվականի Հայաստանի Հանրապետության պետական բյուջեի նախագծի քննարկումները, և ես ուզում եմ շնորհակալություն հայտնել շահագրգիռ քննարկումների համար և ասել, որ այդ քննարկումների արդյունքում շարունակում եմ մնալ իմ այն տեսակետի վրա, որ 2020 թվականի պետական բյուջեն այո հեղափոխական է։ Եվ քանի որ վաղը դեկտեմբերի 7-ն է 1988 թվականի աղետալի երկրաշարժի տարելիցը, ուզում եմ ասել, որ աղետի գոտու առումով էլ 2020 թվականի բյուջեն հեղափոխական է, որովհետև մյուս տարվա բյուջեով աննախադեպ մեծ թիվ է տրամադրվել աղետի գոտու խնդիրներին, 3 միլիարդ դրամ, տեսանելի ժամանակաշրջանում երբեք այսպիսի ծավալների, նույնիսկ դրան մոտիկ գումար չի տրամադրվել, և մենք սրանով ուզում եմ արձանագրել, որ 2020 թվականին լուծում ենք բոլոր այն քաղաքացիների հարցերը, ում նկատմամբ Հայաստանի Հանրապետության ունեցած պարտավորությունը դե յուրե արձանագրված է։ Սա նշանակում է, որ աղետի գոտու վերականգնման պրոցեսում նոր փուլ է սկսվում, և որը պետք է իրագործվի բոլորովին ուրիշ տրամաբանությամբ, և այդ փուլի իմաստը, այսպես ասած, սոցիալական արտակարգ իրավիճակի տրամաբանությունը վերափոխելն է զարգացման տրամաբանությամբ, և մենք պետք է աղետի գոտում արդեն խոսենք ոչ թե ուղղակի սոցիալական հրատապ խնդիրներ լուծելու, այլև զարգացման երկարատև տեսլականներ և ռազմավարություններ իրագործելու համար, և որպես այս խնդրի ամենատեսանելի ցուցիչ ես ուզում եմ ձևակերպել հրամայականը. Գյումրի քաղաքը պետք է ազատվի տնակներից, և ընդ որում սա ուզում եմ ընդգծել, սա չի նշանակում, որ տնակներում ապրող քաղաքացիների նկատմամբ, բոլոր քաղաքացիների նկատմամբ պետությունը ունի պարտավորություն, բայց այդ չի նշանակում, որ ոչ մեկի նկատմամբ չի կարող չունենալ պարտավորություն։ Ինչպես հարցու պատասխանի ընթացքում ասել եմ, մենք ամեն տնակի պատմությունը արդեն իսկ ձևավորել ենք, և ամեն տնակի նկատմամբ կլինի անհատական մոտեցում, բայց դա այսօր Գյումրիի որպես տնտեսապես և քաղաքաշինական առումով զարգացած քաղաքի պոտենցիալը խոչընդոտող թիվ մեկ գործոնն է։ Այնպես որ իսկապես նոր փուլ է բացվում 1988 թվականի երկրաշարժի հետևանքները հաղթահարելու գործում։ Գիտեք, քննարկումների արդյունքում 1-2 դրվակ կա, որոնք հնչեցվել են, որոնց ես ուզում եմ անդրադառնալ։ Մի քանի անգամ խոսել է պաշտպանությանը հատկացվող գումարների և միջոցառումների մասին։ Իհարկե, սա այն թեման է, որի մասին մենք չենք կարող հասկանալիորեն շատ բաց խոսել, բայց ուզում եմ ասել, որ 2018 թվականից ի վեր, ներառյալ 20 թվականի բյուջեն, մենք 66 միլիարդ դրամով ավելացրել ենք պաշտպանական բյուջեն, դա մոտավորապես 28% է, բայց ես ուզում եմ մեկ նախադասություն ասել, դժվարությամբ կարող եք հավաստիանալ, որ 2018 թվականի մայիսից ի վեր Հայաստանի Հանրապետությունը ձեռք է բերել էլի տեսանելի ժամանակահատվածի համեմատ աննախադեպ քանակի զենք, զինամթերք, սպառազինություն, և Հայաստանի Հանրապետության կառավարությունը հստակ շարունակելու այդ քաղաքականությունը տարածաշրջանում ռազմական հավասարակշռությունը վերականգնելու ուղղությամբ, և ուզում եմ ասել, որ այդ առումով արդեն իսկ լրջագույն քայլեր ձեռնարկվել են։ Եվ այս առումով 2020 թվականի բյուջեի կատարման և ընդհանրապես տրամաբանությունը հասկանալու համար ես շատ կարևոր եմ համարում, թե մենք արձանագրենք, թե 2019 թվականին ի վերջո տնտեսական առումով ինչ է կատարվում Հայաստանի Հանրապետությունում։ Տնտեսական աճը 9 ամսվա կտրվածքով 7.5% է։ Սա մեր տարածաշրջանում եվրասիական
տնտեսական միության տարածաշրջանում, յետխորհրդային տարածաշրջանում բացարձակ առաջատար ցուցանիշն է, կլինեն առաջիկայում նաև եվրոպական տարածաշրջանի ցուցանիշները եւ մենք կարձանագրենք։ Ընդ որում, արդյունաբերությունը աճել է 8.8%-ով, երբ որ խոսվում է հանքարդյունաբերության մասին, ուզում եմ հատուկ ընդգծել, որ մշակող արդյունաբերություն աճը կազմել է 9.3%, շինարարությունը աճել է 4.5%-ով, ծառայությունների աճը կազմել է 15.1%, առևտրի շրջանառությունը աճել է 8.9%-ով, արտանման աճը կազմել է 7.2%, աշխատավարձերի աճը կազմել է 5.9%։ Եվ այս ամենի ֆոնին ուզում եմ արձանագրել, որ Հայաստանի Հանրապետությունը այսօր կրկին համաշխարհային մակարդակով ունի ամենացածր գնացներից մեկը։ Պարենի համաշխարհային կազմակերպությունը արձանագրել է, որ ամբողջ աշխարհում սննդամթերքի գները աճել են շուրջ 6%-ով, Հայաստանի Հանրապետությունում սննդամթերքը աճել է ընդամենը 0.1%-ով։ Ինչ կապ ունի այս ամեն ինչի հետ կառավարությունը? Կապը շատ ուղիղ է։ Մենաշնորների հաղթահարման առումով այսօր մեզ հաջողվում է գնաճը պահել աննախադեպ կայուն և աննախադեպ ցածր մակարդակի վրա։ Ընդ որում, Հայաստանը աշխարհի, եթե ոչ միակ, այն քիչ երկրներից է, որտեղ օրինակ այս սեպտեմբերի նախորդ տարվա դեկտեմբերի համեմատությամբ գնանկում է արձանագրվել։ Ես չգիտեմ, աշխարհում երկրորդ երկիրը դուք կարող եք գտնել, թե ոչ։ Ես ուզում եմ արձանագրել, որ սրանք ոչ թե լավ, սրանք շատ լավ ցուցանիշներ են, որոնք հասկանալիորեն փորձ է արվում կասկածի տակ դնվել մեր որոշ ընդդիմախոսների կողմից։ Ընդ որում, պաշտոնապես հրապարակված այն թվերը, որոնք անկումներ են արձանագրում շատ ոգևորությամբ, հիշատակվում են մեր ընդդիմախոսների կողմից։ Օրինակ, հունիս ամսին, երբ որ մենք ընդամենը 3% տնտեսական ակտիվության ցուցանիշ ունեինք, այդ 3%-ը 3.3%-ը դարձել էր հակահեղափոխական դրոշ մեզ ու ձեզ հայտնի անձանց ձեռքին։ Իսկ երբ խոսքը գնում այդ նույն գործիքով, նույն տվյալներով, արդեն աճը արձանագրում, ասում են, չէ, ընդ որում հղում են անում այդ նույն վիճակագրության ուրիշ տողի վրա, հերքելու համար է մյուս տողը։ Սա հասկանալի տրամաբանություն չի, բայց Հայաստանում վիճակագրության հետ կապված խնդիրը մենք բոլորս գիտենք։ Լավ, եկեք վիճակագրությունը դնենք մի կողմ։ Բայց այստեղ հիշատակվեց, Հայաստանի Հանրապետությունում միջազգային պահոստները 2019 թվականի հոկտեմբերին դրությամբ գտնվում են պատմական բարձր մակարդակի վրա։ Ընդ որում, 2018 թվականի նույն ամսվա համեմատ աճել են 386 միլիոն դոլարով կամ 19%-ով։ Այս տարի Հայաստանի Հանրապետության, ընդ որում, սա բան չի, վիճակագրական ցուցանիշ չի, սա փողա, որը այնտեղ դրած է, կարող եք հանձնաժողով կազմել, գնալ ստուգել, հաշվել։ Հաջորդը, Հայաստանի Հանրապետության կենտրոնական բանկը մեկ այլ աննախադեպ ցուցանիշի արձանագրել, այս տարի 521 միլիոն դոլար գնվել է Հայաստանի Հանրապետությունը։ Սա առանց այսպիսի տնտեսական ցուցանիշների ուղիղ վկայությունն է, որովհետև 521 միլիոն դոլար Հայաստանի Հանրապետությունում դարձվել է դրամ։ Ինչ են արել այդ փողը? Եթե բարձի տակ պետք է պահեին, այնա դոլար կպահեին, ինչ են դրամ պահում, դրսից է կամ չեն գա ընդհանրապես։ Բայց 521 միլիոն դոլարը ծախսվել է, օգտագործվել է, շրջանառվել է Հայաստանի Հանրապետությունում։ Այդ տնտեսական էֆեկտ չի ունեցել, լավ տնտեսական էֆեկտ չի ունեցել։ Հայաստանի Հանրապետության 2019 թվականի պետական բյուջեն գերակատարվում է 89 միլիարդ դրամով, 89 միլիարդ դրամով, շուրջ 200 միլիոն դրամ, բայց որտե՞ղ, եթե այս վիճակագրության տվյալները կեղծ են, սուտ են, բայց թվերը որտե՞ղ, այս էլ կոնկրետ փողա։ Էլ չեմ խոսում այդ ցուցանիշների, աննախադեպ ցուցանիշների մասին։ Հայաստանի Հանրապետության կառավարությունը այսօր փակում է
30-ամյա ավելացված արժեքի հարկի գործարար հանրության ունեցած պարտքը 56 միլիարդ դրամ մենք հատկացնում ենք հուսահատ պարտքն որը ասում են ներդրումային միջավայր մարդը որ հույս չի ունեցել որ այդ փողը վաղուց գրել են սառուցին մենք իրան գնում ենք արդեն ասում ենք եղբայր կարողա փողը պետք ձեզ կամ մենք պարտք ենք ձեզ մենք չենք այդ պարտքը կուտակել նախկին կառավարությունները բայց մենք փակում ենք այդ պարտքը սա բան չի սա վիճակագրության տող չի սա կոնկրետ փողա որ գնում է կոնկրետ մարդկանց Աննախադեպ ծավալ 330 կիլոմետր ասֆալտ արվել։ Բայց տնտեսական էֆեկտ չունենում, գնացեք շինարարության ոլորտի մարդիկ թող ասեն։ Այսօր բոլոր կազմակերպությունները ծարաբեռնված են, երբ որ ակնարկում ես, որ կարողան նոր պատվեր լինի, նոր տենդերը ներեկեք մասնակցեք, գույները գցում, ճնշումները բարձանում, որովհետև այնքան գործ ունեն, չգիտեն արդեն իսկ վերցրած գործերի տակից ոնց դուրս գան։ Ընդ որում ես ուզում եմ նաև խոսել, այսպես ասած, նեգատիվ ցուցանիշների մասին, երեք այդտեղ հիշատակվեց, մասնավորապես գյուղատնտեսության ոլորտում։ Ժողովուրդ ջան, գյուղատնտեսության ոլորտում այո, վիճակագրորեն ունենք անկում, բայց պետք է հասկանա, ինչքանով այդ անկումը կապ ունի նախկինում արձանագրված կեղծ մթերումների հետ օրինակ եւ կեղծ արտահանումների հետ օրինակ։ Չգիտեք դուք դրա մասին, որ Կեղծ իբր Հայաստանից խաղող են բան արել, մթերել, հետո դրսից ինչ-որ կոնյակներ են բերել, որ ձևակերպեն հայկական կոնյակ եւ այլն։ Մենք փակել ենք դրա ճանապարհը։ Չգիտեք, որ Թուրքիայից ինչ-որ կամ այլ տեղերից լոլիկ չգիտեմ ինչ են բերել, հայկականի տակ ձևակերպել են։ Փակել ենք այդ ճանապարհը ու ճիշտ ենք արել։ Բայց գյուղատնտեսության դրա արդյունքում մենք ինչ ունենք։ Գյուղատնտեսության ոլորտում մենք ունենք արտանման աճ։ Պատրաստի սննդի աճը կազմում արտահանման աճը կազմում 14.9%, բուսական ծակման արտադրանքի արտահանման աճը կազմում 15.2%։ Ու ճիշտ են կարևոր, որովհետև ներսի տնտեսությունը սկսել է աշխատել։ Վարունգի արտահանման ցուցանիշը այս տարի աճել է 489%-ով։ Սրանք պրոցեսներ են, որոնք տեղի են ունենում զուտ մեր երկրում եւ դրանք առողջացման պրոցեսներ են։ Եվ այստեղ խոսվեց նաեւ օտարերկրյա ներդրումների մասին, ճիշտ է պարզաբանվել է։ Այդտեղ էլի պարզ մանիպուլյացիաներ է գրվում, կապ չունեցող ցուցանիշները հիշատակվում է ցույց տալու համար, թե Հայաստանում օտարերկրյա ներդրումների ծավալը աճել է։ Իրականում օտարերկրյա ընդհանրը ներդրումները կազմել են 2.2 միլիարդ դոլար, աճը նախորդ շրջանի հետ կապված 27%, իսկ օտարերկրյա ուղղակի ներդրումները կազմել են 456 միլիոն դոլար, աճը 18%։ Հիմա Բավարարում արդյոք մեզ 456 միլիոն օտարերկրյա ուղիղ ներդրումները։ Ոչ, չի Բավարարում։ Բայց կա պրոցեսը այդ կապված, իհարկե կա։ Օտարերկրյա ներդրողը, որ պետք է գա Հայաստան, ի՞նչ ա նայում։ Նայում է առաջինը, Մուդիսի բանը, վարկանիշը, Ֆիչի վարկանիշը, Եվրոբոնդերի վարկանիշը, բոլոր առումներով Հայաստանի վարկանիշը աճում է, բայց բանը օտարերկրացի ներդնողը պետք է առավոտ արտանայ իր իկունը չամադաններով փողը բերի Հայաստան, հետևում են պրոցեսները եւ էսա որ բերելու է օտարերկրյա ուղակի ներդրում։ Հիմա նայում եմ մասին, որ այո լավ է, բայց մենք ավելի լավ ենք ուզում։ Իհարկե, ասվեց, որ մենք ավելի լավ ենք ուզում, բայց պետք է հասկանանք տրամաբանությունը, մենք հեղափոխական ծավալներով բյուջեի եկամուտները ավելացրել ենք։ 2018 թվականի համեմատ 353 միլիարդ դրամ եկամուտներ, 353 միլիարդ դրամ 1.5 տարվա ընթացքում, դուք պատկերացնու՞մ եք, ես ինչի մասին ենք մենք խոսում։ Մենք էլ գոչ ենք սրանից, բայց կա մի տրամաբանություն, մենք բարձանում ենք աստիճան, եւ այդ աստիճանը ունի 100
100 սանդուղ, բարձանում ենք սանդուղ, որը ունի 100 աստիճան։ Որպեսզի մենք 100-երորդ աստիճանին հասնենք, պետք է անպայման անցնենք 1, 2, 3, 4, 5, 6, 7, լավ կարանք լոնքերով 2-2 թռնենք, 3-3, հիմա մենք 4 ենք թռնում։ Մեր ընդդիմադիրներն ասեն, չէ, ո՞նց եք 4 թռնում, 12 թռեք միանգամից։ Չի կարող լինել այդպիսի բան, ընդհանրապես որևէ մեկը չի կարող անել այդպիսի բան։ Եվ չնայած մենք մեզ դուր է գալիս, անկեղծ ասեմ, մեզ դուր է գալիս, որ մեկ, դուք մեզ ասում եք 12 թռեք, 24 թռեք, մեզ դա դուր է գալիս, դες դուք տվեք մեզ եւ մենք կթռնենք անպայման։ Հիմա այս ամեն ինչի ինչի համար եմ ասում, Ժորժ ջան, այս ամեն ինչը ասում եմ վերադառնալու համար այս տարվա սկզբին եւ նախորդ տարվա վերջին այս դահլիճում տեղի ունեցած քննարկումներին։ Ինչի մասին են խոսում այս ցուցանիշները։ Այս ցուցանիշները խոսում են մի շատ կարևոր բանի մասին, որ այն գաղափարախոսությունը, որ մենք դրել ենք Հայաստանի տնտեսական ռազմավարության հիմքում, հիշում եք, խոսում էինք անհատական ջանքի մասին։ Այդ գաղափարախոսությունը աշխատում է, սա ուրիշ բանի մասին չի կարող վկայել։ Այդ գաղափարախոսությունը աշխատում է, եւ այո, այսօր Հայաստանում տնտեսական հաջողությունների հիմքում ընկած է այդ քաղաքական գաղափարախոսությունը, ներառական տնտեսության, որը պիտի զարգանա անհատական ջանքի միջոցով։ Եվ ես ուզում եմ ասել, որ այս ցուցանիշները ես չեմ ասում, չեմ բարձրաձայնում Հայաստանի Հանրապետության կառավարությանը գործող գովելու համար։ Ես այս ցուցանիշները բարձրաձայնում եմ Հայաստանի Հանրապետության քաղաքացում գովերգելու համար։ Որը այս թվերը մենակ մի բան են նշանակում, որ նրանք ասացել են մեր կոչին, նրանք հավատացել են իրենց անհատական ջանքին։ Նրանք ընդունել են այդ պատասխանատվությունը երբի տնտեսական իրավիճակի համար։ Նրանք հավատացել են կառավարությանը, ով ասել է, որ մենք չենք եկել այս կաբինետներում նստել, որ մենք հարստանանք։ Մենք եկել ենք այս կաբինետներում նստել, որ դուք հարստանաք, Հայաստանի Հանրապետությունը հարստանա, Հայաստանի Հանրապետության քաղաքացին հարստանա։ Նրանք հավատացել են, որ ասում ենք հարստացեք եւ հարստացրեք։ Նրանք հավատացել են, որ ասում ենք աղքատությունը հնարավոր է հաղթարել միայն աշխատանքով։ Միայն աշխատանքով, ուրիշ տարբերակ չկա։ Մնացած բոլոր մեթոդները աղքատությունը միայն խորացնելու են։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլոր այն քաղաքացիներին, ովքեր 2019 թվականի ընթացքում տնտեսական գործունեություն են սկսել։ Բոլոր այն քաղաքացիներին, ով քարը քարի վրա է դրել։ Բոլոր այն քաղաքացիներին, ովքեր հսկիչ դրամարկային կտրոն են տվել եւ հսկիչ դրամարկային կտրոն են պահանջել։ Բոլոր այն քաղաքացիներին, ովքեր հաշիվ ապրանքագիր են դրել եւ հաշիվ ապրանքագիր են պահանջը։ Եվ ես ուզում եմ այս նոր փուլի մեկնարկին, այդ ՀԴՄ-ի թեման շատ արտարծվեց, դա անկալվում է հանրության կողմից որոշակիորեն, բայց ուզում եմ մեր ուշադրությունը հիմա այլ կենտրոնացնենք հաշիվ ապրանքագրերի վրա, որովհետև առևտրի հիմնական ծավալը տեղի է ունենում հենց հաշիվ ապրանքագրերով ապրանքների բաստողմանը եւ ընդունմանը։ Եվ ես կոչ եմ անում բոլորին, կոչ եմ անում բոլորին, եւ ապրանքների առաքողներին եւ ընդունողներին, չաշխատել առանց հաշիվ ապրանքագրերի, որովհետեւ էլի ուզում եմ ասել, որ պետությունից հարկ թաքցնող եւ դրան ուղված գործողություն անողը գողանում է զինվորից, գողանում է այն զինվորից, որը այսօր սահմանին կանգնած իր կյանքը վտանգելով պաշտպանում է մեր բոլորիս այս դահլիճում բանավիճելու իրավունքը։ Որտեղ եթե նրանք այստեղ կանգնած չլինեն, այնտեղ կանգնած չլինեն, ընդդիմադիր իշխանություն, ընդդիմություն իշխանություն, քննադատություն, ոչ ամեն ինչ կդառնա անիմաստ։ Եվ հետևաբար մի գողացեք մեր զինվորներից։ Եվ ես ինձ իրավունք եմ վերապահում սա ասել, որովհետև կարծում եմ բոլորը գիտեն, որ չեն գողանում մենք
պետական բյուջեն, ես չեմ գողանում, ոչ մի լոմա։ Եվ ընդհակառակը ասում եմ, այո, կկտրենք բոլոր այն ձեռքերը, ովքեր մեր երկրից, մեր ազգային հարստությունից կփորձեն որևէ բան վերցնել, մեր զինվորից, մեր թոշակառուից, մեր ուսուցչից։ Ուսուցիչների թեմային մի անգամ անդրադարձել եմ, քանի որ ժամանակայլի ուզում եմ մի անգամ անդրադառնալ։ 126 դպրոցների քրական գործեր, որտեղ 222 մարդ այդ տնորենների հետ որևէ կապով կապված, որոնք ձևակերպված են, բայց չեն գնացել աշխատանքի։ Մենակ այս գործերով 350 միլիոն դրամի կարգի վնասը հասցվե պետությանը։ Այն որ մենք 10% աշխատավարձ ենք բարձրացրել եւ մեզ ասում են ճիշտ էին ասում, որ քիչ եք բարձրացրել աշխատավարձը։ Բայց պատկերացնում եք, մենք նաև այդ գողացողների աշխատավարձն ենք բարձրացրել։ Հիմա քիչ է թե շատ, շատ ենք բարձրացրել գողացողների աշխատավարձը։ Հիմա պետք է բոլոր այս երևույթները արմատախիլ անենք, որպեսզի մեր բարձրացրածնել երևա։ Չնայած տեղ-տեղ դա շատ լավ երևորա, մասնավորապես զինվորականների պարագայում, այո, շատ կոնկրետ, շատ շոշափելի, շատ տեսանելի աշխատավարձի բարձրացում։ Բանակում հսկայական բարեփոխումներ են տեղի ունենում, ընդ որում այն ինչ որ ասվել է միջև հիմա, դրանից ես չեմ ուզում անդրադառնալ։ Միջև հիմա մեր զորամասերի հրամանատարները չեն ունեցել մի կոպեկի բյուջե, որ ենթադրենք այդ զորամասում մի հատ բանա վառվում, լամպա վառվում կամ մի հատ ծորակա փչանում, մի կոպեկ բյուջե չեն ունեցել այդ հրամանատարները եւ ստիպված են եղել հազար ձեւի եսի մինչեր անել, որ այդ պրիմիտիվ ծախսերը կարողանան հոգալ։ Այսօր մենք մեր հրամանատարներին ամեն ամսվա ընթացիկ չկանխատեսված ծախսերի գումար ենք տալիս։ Եվ ամեն ինչ անում ենք, որպեսզի մեր զինվորական հրամանատարությունը կենտրոնանա իր գործի վրա։ Մարտական պատրաստակամություն, մարտական պատրաստություն, անվտանգություն եւ անվտանգության օպերատիվ վերահսկողություն։ Ուրիշ հեղափոխություն ա տեղի ունեցել մշակույթի ոլորտում։ Ընդհանուր առմամբ 700 միլիոն դրամով աճել է հետևյալ մշակութային կոլեկտիվների ֆինանսավորում Հայաստանի ազգային պետական երգչախումբ, ազգային ֆիլհարմոնիկ նվագախումբ, պետական սիմֆոնիկ նվագախումբ, Կոմիտասի անվան ազգային քարեր, Հայաստանի ազգային ջազ նվագախումբ, կամերային երաժշտության ազգային կենտրոն, տաղարան համույթ, Երևանի պետական կամերային երգչախումբ, կամերային նվագախումբ, կամերային երգչախումբ։ Ինչ է այս փոփոխությունները բերել։ Սա բերել է, որ այս կոլեկտիվները 100%-ով ֆինանսավորվում են պետական բյուջեից։ Ինչ է նշանակում սա գործնականում։ Սա գործնականում նշանակում է, որ այդ կոլեկտիվները ոչ միայն ձերք պարզածի կարգավիճակը կարող են հաղթահարել, այլև նրանք ես օրինակ անկեղծ ասեմ, շատ տարիներ առաջ, երկար տարիների ընթացքում ես ամեն անգամ չափազանց վիրավորված եմ զգացել ինձ, անձնապես, ձեզ դա ընկալել եմ որպես անձնական վիրավորակ։ Երբ որ մի որևէ օլիգարխ, մի որևէ կոմերցիոն օբյեկտ է բացել, եւ ինչա թե այս մարդկանց ինչ որ այս կոլեկտիվներին ինչ հովանավորչական գումար է տվել, տարելա մի հատ կներեք արտահայտությանս չաբաբանոցի, ստիպելա որ գա չաբաբանոցների բացմանը մասնակցի, մի հատ էլ դիֆերամբային հարցազրույցներ տա, որ այս չաբաբանոցը աշխարի ամենահնարավոր, ամենաբարձր երևույթն է, որը մեր հարգելի բարերարը, ես ինչ ա արել մեր կյան, ես վիրավորված եմ զգացել։ Եվ այս պետական բյուջեն, այո, սրանով է հեղափոխական, որ մեր մշակութային գործիչներին այս վիրավորանքից ազատել, այս անհրաժեշտությունից ազատել է։ Իհարկե սա միջանկյալ լուծում է, որտեղ մենք պետք է նայենք համաշխարհային փորձը, նաև որպեսզի մշակույթի այլընտրանքային ֆինանսավորման արժանապատիվ ձևեր գտնեն, որովհետև աշխարհի շատ հայտնի նվագախմբեր, մշակութային կոլեկտիվներ, իրանք բյուջեից չեն ֆինանսավորվում, այլ կա այսպես ասած բարեկամների խումբ, դասական երաժշտության, չգիտեմ, ովքեր
ամեն տարի որոշակի մեխանիզմներով դրամահավաքներով այս հարցը լուծում են առանց մշակութային գործիչների արժանապատվությանը եւ այդպիսով նաեւ հեղինակությանը կպնելու եւ նվաստացնելու։ Հարգելի գործընկերներ, ընդհանուր առմամբ սա էր, որ ուզում էի ասել 2020 թվականի բյուջեի կապակցությամբ, բայց ամենակարևորը թողել էի վերջում։ Ամենակարևոր արձանագրումը հետևյալն է։ Իրականում ազգային ժողովի մեծարգո նախագահ, ազգային ժողովի մեծարգո պատգամավորներ, կառավարության հարգելի ներկայացուցիչներ, իրականում մեր գործերը լավ են։ Եվ սա ամենակարևոր նորությունն է, եւ այս ամեն ինչը ցույց է տալիս, որ մեր գործերը ավելի են լավանալու։ Ես ուզում եմ մի ցուցանիշ բերեմ, որը շատ սիմվոլիկ եւ պատմական գուցե նշանակություն ունի։ 2019 թվականին Հայաստանի Հանրապետությանը հաջողվել է մեկ շնչին ընկնող համախառն ներքին արդյունքի ցուցանիշով առաջ անցնել մեր հարևան, մեր բարեկամ, մեր սիրելի Վրաստանից։ Իհարկե մենք Վրաստանին եւ Վրաց ժողովրդին լավագույնն ենք մաղթում եւ հույս ունենք, որ մենք տնտեսական համագործակցության խորացմամբ իրար կօգնենք ավելի մրցունակ, ավելի ուժեղ տնտեսություններ կառուցել եւ երկրներ կառուցել։ Բայց կարևոր է արձանագրել, որ մենք հիմա արդեն 19 թվի արդյունքներով մեկ շնչին հասնող հնայով առաջ ենք անցնում Վրաստանին։ Բայց առավել կարևորը 2020 թվականի արդյունքներով մեկ շնչին ընկնող համախառն ներքին արդյունքի ծավալով մենք առաջ ենք անցնելու Ադրբեջանից։ Այս սանդղակում Հայաստանի Հանրապետությունը միշտ եղել է, եթե ոչ միշտ, առնվազն համենայն դեպս վերջին տասնամյակներում եղել է վերջինը։ Այս սանդղակում 2020 թվականին Հայաստանի Հանրապետությունը լինելու է առաջինը, եւ սա է տնտեսական հեղափոխության դրոշը։ Եվ այս տնտեսական հեղափոխության դրոշը տանում է Հայաստանի Հանրապետության ազատ, արժանապատիվ, հպարտ, աշխատասեր քաղաքացի, որին իմ անձնական ուղերձը դեռ ընդդիմադիր ժամանակներից եղել է հետևյալը, երբ որ այն ժամանակ ասվում էր, որ վայ, մարդիկ չեն հավատում քաղաքական գործիչներին, մարդիկ չեն հավատում ընդդիմությանը, մարդիկ չեն հավատում իշխանությանը, եւ իմ ուղերձը չի փոխվել։ Եվ ես էլի շարունակում եմ ասել, սիրելի հայրենակիցներ, կարևոր չէ, դուք հավատում եք իշխանությանը, թե չեք հավատում։ Կարևոր չէ, դուք հավատում եք ընդդիմությանը, թե չեք հավատում։ Կարևորն է, որ դուք հավատաք ինքներդ ձեզ, ձեր ուժին, ձեր տաղանդին, ձեր քաղաքացիությանը, մեր ընդհանուր հայրենիքին, եւ մեզնից յուրաքանչյուրի անհատական ջանքին, որովհետեւ մենք ապացուցել ենք այդ բանաձևի իրավացիությունը, որ Հայաստանի Հանրապետության ապագան կախված է մեկ մարդուց, եւ այդ մեկ մարդը մեզնից յուրաքանչյուրն է։ Եվ ես կոչ եմ անում, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները ընդհանրապես հայությունը 2020 թվականին առավել հետևողական գործի հետևյալ բանաձևով, ես ամ մեջբերում եմ, յուրաքանչյուրը ինքը իր համար պիտի ասի, հանկարծ այլ մեկնաբանություն չտրվի, եւ այդ բանաձևը, որ ես առաջարկում եմ, որ յուրաքանչյուրը որդեգրի ինքը իր համար, եւ բնականաբար ես էլ ինձ համար պետք է որդեգրեմ, հետևյալն է. Հայաստանի Հանրապետության եւ Արցախի Հանրապետության ապագան կախված է մեկ մարդուց, եւ այդ մեկ մարդը ես եմ։ Շնորհակալ եմ։